21-րդ դարում մենք պետք է նոր շունչ տանք մեր ազգային խոհանոցին, ահա զանգում է ազգագրագետ Սվետլանա Պողոսյանը։ Նա նկատում է, որ հայկական ուտեստներն ութական տար լինելով հանդերձ իրենց մեջ ամփոփել են մեր ժողովրդի ավանդույթներն ու հավատալիքները, և մեզնից պահանջում է ընդամենը դրանք ներկայացնել աշխարհին։ Մեր խնդիրն այն է, որ մենք թեկուզ ինչու՞ չէ հայոց ազգագրության թանգարանի բազայի հիման վրա և խոհարարական այս գիտելիքները, հմտությունները շարունակող և նմանդուրջ առաքելություն ունեցող հասարակական կազմակերպության համատեղ ջանքերով կարողանանք լաբորատոր փորձարկումներ անել այն բոլոր բաղադրատոմսերը, որ մեզ ի պահ են տրված մեր նախնիներից, բայց չգիտես ինչու, սրանք այսօր մոռացված է։